Աստծո խոսքն ասում է, թե մենք ինչպես աղոթենք, մենք չգիտենք, բայց Սուրբ Հոգին անբարբար հառաչանքով բարեխոս է ալնում։ Մենք չգիտենք, գիտես, երբ որ ես հայերեն եմ աղոթում, ես շատ-շատ մարդկորեն չի աղոթեմ։ Պատկերացնում եք, ես մի հատ մարդ ա խեղճ ու կրակ, ճղճղված շորերով, ու ես աղոթում եմ, Տեր Աստված, խնդրում եմ, իրան շոր տուր, իրան ուտելիք տուր, գումար տուր։ Այնինչ ինքը միլիոններ ունի։ Ուղղակի ժլատությունով բռնված է, չի կարողանում փող ծախսի։ Տեսեք, ինչքան սխալ աղոթք արեցի ես։ Ես հիշում եմ, շատ տարիներ առաջ մի կին մահացավ սովից։ Անում, ուրացկանություն էր անում։ Երբ որ այդ ահավոր հոտ էր գալի իր տնից, սկսել էին տունը ուբորկա անել, դոշակը հանել էին, որ թափ տային բալկոնից հարևանները, դոշակը ճղվել էր ու ամբողջը մեջից փող թափվել էր լուսամուտից։ Դու պատկերացնում եք, այդ կնոջ համար ես աղոթեմ, Տեր Աստված, խնդրում եմ, իրան փող տու։